Այսօր հայոց եկեղեցիներում հիշատակվեց մեծ պահքի 6-րդ կիրակի խորհուրդը, այն ստացել է Գալստյան կիրակի անվանումը։ Տիրոջ առաջին գալուստը շնորհի ու ողորմության համար էր, այն եղավ ծածուկ, հեզությամբ ու խոնարհությամբ, իսկ երկրորդը լինելու է բացահայտ կերպով և ահեղ դատաստանի համար, բացատրում են հոգևորականները։ Մարգարայություններն ասում են, որ տիրոջ երկրորդ Գալստյան ժամանակ երկինքը մագաղաթի պես պիտի գալարվի, կլինեն նոր երկինք և նոր երկիր, արեգակը պիտի խավարի և լուսինն իր լույսը պիտի չտա և աստղերը երկնքից պիտի ընկնեն։ Երկրորդ Գալստյամբ, ինչպես մեկնաբանում են եկեղեցու հայրերը, Քրիստոս նորոգելու է տիեզերքը և պսակելու է իր սրբերին, Տերը դատելու է մարդկանց ըստ իրենց գործերի։ Սուրբ Պատարագի ավարտին մարտաճարում ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ 1 տարի առաջ ապրիլյան քառորյա պատերազմում զոհված հայորդիների համար։ Ողբերգական իրադարձությունների տարելիցի առիթով հայ հոգևորականները միասնաբար աղոթեցին զոհվածների հոգիների խաղաղության և հանգստության համար։ Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանն ընթերցեց հայոց հայրապետի խոսքը. Հավիտենական կյանքը ժառանգած հերոսները անձնազոհության մեծագույն առաքելությունը դրսևորելով քրիստոսանմանության սխրանք գործեցին, ասվում է հայրապետի խոսքում։ Մեր զոհված զավակներն իրենց մատաղ կյանքը պաշտեցին ազգին ու մայր հայրենիքին, մեզ ամենքիս, որպեսի մենք նրանց դրսևորած վճռականության ու նախանձախնդրության պահպանենք մեր խաղաղությունն ու Հոգեհանգստի արարողությանը ներկա էին Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը, հոգևորական և ազգային գործիչներ, 2016 թվականի ապրիլին զոհված հայ զինվորների հիշատակին հոգեհանգստյան արարողություններ կատարվեցին հայաստանյաց առաքելական եկեղեցու թեմերի առաջնորդանիստ տաճարներում։ Հերմինե Հակոբյան, Գևոր Գավաքյան, եկեղեցական կյանք։